Դառը, շատ դառը իրականությունից է խոսում նախկին վարչապետը։ Հայաստանից Նիկոլը ուզում է սարքել պրոստիտուտկա։ Հայաստանի անապահովության թուլության աղբյուրը Թուրքիան կամ Ադրբեջանը չեն, Փաշինյանն է, եկեք հեռացնենք։ Ձեր հետ Նիկոլը վարվում է ինչպես բանի, անձեռոցիկի հետ ժողովուրդ։ Նա ձեզ չի ծառայում։ Դուք իրա անձեռոցիկ դառը, ամեն անգամ ոտերը սրբում է ձեր վրա։ Նիկոլականներին ուզում եմ ասել, մեր հայրենիքին թույլատրված չէ այդպես վատվարվել։ Հելեք ոչ մեր Նիկոլը, Նիկոլը հետ միասին ռատներդ քաշը գնացեք այս երկրից։ Մեր նման խեղճ ու անճար է, դրա համար էլ իրեն ենք սիրում, ընտրում, ասողներին հիշեցնում են։ Մի օր էլ կլսեք, թե Երևանը որպես տարածք մեզ հերիք է։ Լսել ու համակերպվել եք, չէ՞, որ Արցախը գլխացավանք էր, հիմա էլ Սյունիքը, տանք թուրքերի հետ հանգիստ ապրենք։ Մեր գյուղացիներին Արարատյան դաշտավայրի, որոնք հիացած են Նիկոլով, ես ուզում եմ ուղղակի ասել, որ նրանց տնտեսությունը ուղղակի ոչնչանալու է թուրքական ապրանքի ներխուժումից։ Նիկոլի խոստումների հակառակ կողմին նաև գերիների վերադարձի հարցում էլ մանիպուլյացիա է կամ էժան փիար։ Սկզբում ընդդիմության ցույցերն էին խանգարում, հետո լրագրողները, հիմա էլ նրբորեն ռուսական կողմի ու մեր զինված ուժերի գրպանն են գցում։ Գնացել եք հիմա միտինգ եք անում ձեր գերի զավակների համար, եկեք միացեք մեր միտինգին, եկեք միացեք ազատություն հրապարակ գնացեք, ասեք Վազգեն Մանուկյան, եթե 10 րոպե այստեղ չլնես, մենք ես չենք ների, եկեք իշխանապողություն արեք։ Ինչի չեն գնում հիմա նրանց տների առաջ պահանջում իրենց երեխաներին այնտեղից։ Բարդված սրիգան տես շարնագում է իշխանության վրա մնալ։ Դու կանի կլխանի ես։ Մոսկվայում Պուտինի հետ տեսակցությունից հետո որտեղ էր գնացել նստել, այդտեղ 10 հոգի հավաքել է գլխին, անում թե մեծ բան անում, առանց համաչելու էր բաներ հակել, բլոնո ժիր է, այսպես ուսերից երևում է, էլի զռում է։ Գերիներին վերադարձնելու ոչ մի պատճառ Ադրբեջանը չունի, բայց հող մարդու դիմաց բանաձև աշխարհը դեռ չի տեսել։ Ալիևը անում է սովորական խուլիգանական շանտաժ, բայց ինքը իրեր շանտաժն անում, եթե Հայաստանի Հանրապետության ղեկավարը լինեմ ես, կներեք էլ անում, լինեք դուք կամ լինի մեկ այլ լուրջ մարդ, Ալիևը դա հասկանում, որ դա չի կարող որպես շանտաժ օգտագործել։ Գերիները որևէ կապ չունի Սյունիքով ճանապարհանալու հետ։ Возможности полагаться на милосердие господина Алиева, по-моему, не очень много, и на договороспособность тоже не очень много. Соответственно, мы будем иметь то, что мы имеем. Я не знаю, что Алиев просит у Пашиняна взамен. Угу. Догадываюсь, но не знаю. Да. Ну, что-нибудь в этом духе, наверное. Ապատիկ զանգվածն է գործող իշխանականների հենարանը, եթե լինեն արտահերտ ընտրություններ, եզրակացնում է քաղաքագետը։ Ոչ մի ընտրություն, ինչ են կընտրելու Նիկոլի և ոչ Նիկոլի միջև, երբ հավանականություն կա, որ ձայներ գնելու համար Փաշինյանը թուրք-ադրբեջանական նավթադոլարներ կօգտագործի և հերթական արտահերտը կավարտվի Հայաստանի վերջնական կորստով։ Բա որ այդ ընտրություններում նորից այս ուժը հաղթի, ինչ է ստացվում է, որ զրոյացվում են մեր զոհերը, հա, չենք ունեցել, այդ ամբողջը զրոյացվում է, հա։ Մարդ մեղավոր է, հանցավոր է, միտեղ կգանքնի, էսի գանքներ չունի, թորմուս չունի, սատկացնող իրեն հերոս կդառնա ասկի։ Հրացի Սաֆարյան, լրաբեր